քլեկի է ցեկի ինչ եք ձերներդ գցե։ Ընկեր խասարը դու քագի կիմարես եք գրա քագի կոս փախի։ Իսկ դու ընկեր Մեսրոպ։ Դու գնա այ այնտեղ պոստիտ վրա վերընգի։ Իսկ դու Ռուբեն տղա, լուսը վառել եմ ու պետք է վառեմ։ Ու այսօրից հետո էլ բրի վառեմ արեմ, վառեմ արեմ, վառեմ արեմ։ Վառե, վառե։ Կվառեմ, հենց պետք է վառեմ, հպա։ Սա հայկական հայտնի ֆիլմի հայտնի պատշգամբն է։ Մեր մանկության տանգոյում ֆիլմի հերոսուհին այստեղից է զրուցել ամուսնու հետ։ Գյումրեցի Գարիկ Մեքենյանը լավ է հիշում այդ տարիները։ 13 տարեկան էր, երբ հայտնվեց կինոհրապարակի վերածված այս վայրում։ Փոքր վաղցող Կուկայի դասից կերներ ժամանակ որ չէինք մասնակցել 15-ը փախն էինք բան հետաքրքրություն էր Կուկայի անպայման սադա ստեղ կնայե թե ինչ էր այդ կինոների այդ պագը հանեին բանկին նույնիսկ առաջի դպրոցի մեր ընկերներից երեխեքից շատերը կային որ այդ ֆուտբոլ խաղալու պայեր ես կհիշեմ մասնակցեինք այդ ֆուտբոլ խաղային այդ ֆրունզիկը արգղով այդ պունջիկը թե հաց էր բերել ես փոքր ստեղ այս շենքի տեղը բուտկա էր այդ բուտկից ինքը հացեր են սկուտար ու այդ նկարահանումներ այդ ֆրունզիկի այդ ժամանակահատվածը շատ կհիշեմ որ այդ սելը այդ իրա ֆայտոնով բան այդ կամոդ նոր կփերեր մենք այդ վազենք վրա համեզի կներեն այն թե հերու գնացեք որովհետեւ այդ նկարահանումներ ինչ խանգարեք Կիսախարխուլ, սակայն դեռ հպարտ կանգնած կառույցն այսօր էլ հետաքրքրում է բոլորին։ Քաղաքային զբոսայգու հարևանությամբ է կիսափուլ ոտքի վրա մի կերպ կանգուն մնում պատմամշակութային այս արժեքը։ Երկրաշարժից հետո արդեն փլուզվել է, մարդ չի ապրում։ Շատ ուրախ կլինեինք, որ վերանորոգեին։ Հա, մի քանի երևի մի տարի առաջ էլ նկարահանվեց երկրաշարժի հետ կապված ֆիլմ։ Մի ափսոս է ճիշտ նշած է շենք այս վիճակին սպես մնալը դիք հիշողություններ է հետո ամեն օր երևի մի ժամ որ կանգնի կտեսնիք էլ Երևանից տարբեր տեղերից կուքան հետաքրքրության համար կանգնին էս նույնիսկ բլված բալկոնի տակ նկարվինգը որպես հիշողություն զգուշացնում են պահագին ստաց որ չի կարելի բարձանալ բայց երբեմն բարձանում են շենքի այդ պատշգամբը տեխնիկապես շատ վատ վիճակի մեջ է, համարյա փլուզման վտանգի տակ է։ Ցավոք մենք չենք կարող որևէ միջամտություն հիմա ցուցաբերել, որովհետև այն մեր հաշվեկշիռում չի գտնվում, դա համայնքային ինտեգրացիան գույք չէ, այլ պատկանում է մշակույթի նախարարությանը։ Խնդրի տեղյակ եմ ոչ միայն Գյումրիում, այլ նաև գործադիրում։ Մշակույթի նախարարն էլ է հարցին անդրադարձել։ Առաջիկայում նախատեսում է խնդրի լուծման համար ֆինանսական միջոցների տրամադրում։ Պատշգամբը կվերականգնվի նույն տեսքով։ Նախնական պայմանավորվածությամբ աշխատանքներն իրականացնելու են մայրաքաղաքի մասնագետները, ասում է Հենրիկ Կասպարյանը։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Գասապյան, Օրագիծ։